Արդեն ոնց որ թե միացանք, մի րոպե։ Okay, միացանք, այս բոլոր հարցերը լուծեցինք։ Մի հատ տեսնեմ միանում են մարդիկ ու սկսենք։ Ես քո անունը իդեպ գաղտնիք եմ պահել։ Ասել եմ քաղաքական գործչի հետ ու չեմ ասել, այնտեղ տարբեր սպեկուլյացիաներ արվեց, թե ով է լինելու եւ հիմա արդեն հավաքվենք, ես կներկայացնեմ ձեզ Արին ջան։ Այո, շնորհակալ եմ։ Հիմա լայվ ենք մտել։ Այո, արդեն լայվ ենք։ Բարև ձեզ, սիրելի Facebook-յան հետևորդներ, բարև Արին ջան, ուրեմն նախ ողջունեմ բոլորին, ովքեր որ մեզ միանում են, գիտեմ ձեզ մոտ մի քիչ ինտրիգ է թողել, որպեսզի հետաքրքրվեիք, որ քաղաքական գործիչն է լինելու, տարբեր անուններ տվեցիք, սակայն իմ հյուրը ձեր տված աններից շատ ավելի լավ հյուր է եւ մեզ շատ հետաքրքիր զրույց է սպասում։ Ես ուզում եմ ձեզ ներկայացնեմ ուրեմն Արին Կարապետին, որ նա շվեդական պարլամենտի падգամավոր է եւ մեր հայազգի ներկայացուցիչն է, հայազգի է ինքը, բայց ինքը ներկայացնում է շվեդական քաղաքացիներին։ Արին Կարապետի մասին մի երկու բան ասեմ, եկեք ճանաչենք, հա, Սփյուռքում մեզ ներկայացնող են լավ մարդկանց, որոնք բարձր են պահում հայի անունը եւ գործնեությամբ ցույց են տալիս, որ հայերը շատ խաղաղասեր են, հետաքրքրված են, առաջնատար են, լիդերներ են եւ կարող են շատ բարձր ներկայացնել ցանկացած քաղաքացու, լինի դա շվեդական, լինի դա Ամերիկայի Միացյալ Նահանգների, տարբեր եվրոպական քաղաքների, թե հենց հայազգի։ Եվ Արին Կարապետը ծնվել է 1988 թվականին, բավականին երիտասարդ падգամավոր է Արեն ջան, Շվեդիայի Ստոկհոլմ քաղաքում, ծնողները Իրանից են արտագաղթել, ուրեմն մասնագիտությամբ ապահովագրության բրոկեր ես, ու հետո միանգամից շրջադարձ դեպի քաղաքականություն, հետաքրքիր twist է, այսպես ասած պատմության մեջ Արին ջան, շատ կուզենամ իմանամ ուրեմն պատմությունը, ինչպես է այս որոշումը կայացվել եւ այլն, եւ ուրեմն շվեդական պարլամենտում է 2018 թվականից մինչեւ 2022 թվականը եւ կարծում եմ, որ քեզ արդեն ճանաչելով դու նաեւ կշարունակես այդ պարլամենտում լինել եւս 70 տարի ներկայացնելով շվեդական քաղաքացիներին եւ մեր համայնքի հարցերը նաև բարձրացնելու պարլամենտում։ Իսկ հիմա ձեզ հնարավորություն տամ ողջունեք բոլորին, Արին ջան, խնդրեմ ողջունեք բոլորին, մեզ արդեն մոտավորապես 800 հոգի մարդ է նայում։ Բարև ձեզ բոլորին։ Շատ ուրախ եմ, որ այսօր կապի մեջ ենք։ Ես իմ առաջի ինտերվյուն կենեմ, որ հայերենով կխոսամ, բայց այդ բարերը հայերենով չճարամ, փոխեմ անգլերենով։ Okay, դու կարող ես անգլերեն ասել, ես կթարգմանեմ քեզ համար։ Իդեպ շատ շնորհակալություն, գիտեմ, որ մեծ ինձ համար մեծ բան է, որ ես ես խնդրել եմ հենց հայերենով տակ դուք որպես քաղաքական գործիչ, գիտեմ, որ մտածում եք արդեն շվեդերեն, ուրեմն խոսում եք շվեդերեն, ես երբեմն որ շատ եմ անգլերեն խոսում, արդեն հայկական բառերը լրիվ մոռանում եմ։ Մի անգամ փորձեցի մի ռուս հաճախորդ ունեի, փորձեցի նույնիսկ ռուսերեն խոսել, մի նախադասության մեջ, որ ունի 6 բառ, 2-ը անգլերեն, 2-ը ռուսերեն, 2-ը հայերեն, մի հատ ուրեմն խառնաշփոթ։ Գիտեմ, որ երբ որ մի քան լեզու եք խոսում, հատկապես երբ որ շատ ձեր լեզուն եք խոսում, մի քիչ դժվարանում եք հայերեն, բայց ես ձեզ շնորհակալ եմ դրա համար, որ այսօր հայերեն տարբերակով ու առաջին անգամ հետ ես եթերում դուք պատրաստում եք հարցազրույց տալ։ Ուրեմն իմ առաջին հարցը Արին ջան ձեզ, ինչու քաղաքականություն, ինչ պատահեց։ Ճիշտ ասած, իմ պապաս էլ Պարսկաստանում քաղաքական հարցերի մեջ կար, կարծում եմ իմ ընտանիքի մեջ եղել այս հարցը, որ մարդ պիտի քաղաքական հարցերի մեջ հետաքրքրվի եւ մարդ չնստի մնա տունը բամբասի, մարդ փոփոխություն ուզում է, պիտի դու ինքդ քայլը վերցրես, փոփոխություն անես։ Կարող անգլերենով ասեմ. There is no point to just like sitting at home with the crossed arms. If you want to make a change, go out and change it. Այո, այսինքն փոփոխությունը դու պիտի լինես, մեկ բառով ասած։ Առաջ պիտի ես իմ քայլը վերցնեմ, որ ուրիշները կարեն իրանց քայլը իմ հետ վերցնեն կամ իրար հետ վերցնեն։ Այո։ Որտեղ փոփոխություն չի ելը մնա բամբասելով կամ մնա խոսալով, պիտի ամենակարևոր բանը քո քայլն է, քո ասածը չէ։ Ճիշտ քայլ վերցնեմ, քայլերը ինքդ քո համար խոսա, էլ պետք չունես քո քայլերից խոսալ։ Ես միշտ ուզեցել եմ մի հատ Ուզեցել եմ աշխարհը փոխեմ, լավ է լինի։ Երբ մի բան վատ է,
պիտի փոխեն։ Ես չեմ կարող նստեմ հանգստանալ։ Ունես պայքարող հոգի, ես էլ եմ այդպեսին, երբ որ մի բան վատ է, ասենք կամ ճիշտ չի կամ արդար չի, ես հանգիստ չեմ գտնում գիշեր-ցերեկ միջև մի բան չանեմ դրա վերաբերյալ իմ ուժերացի չափով։ Եվ այսպեսի հայորդիներ շատ եթե լինեն, այո, ամեն տեղը փոփոխություն կլինի, նույնիսկ աշխարհը կարող ենք փոխել, ճիշտ է, լինելով տարբեր սփյուռքի համայնքներում եւ գնալով նրանց պարլամենտներ, ինչպես դուք օրինակով այսօր ոգևորես շատ մարդկանց եւ Շվեդիայում եւ տարբեր եվրոպական հարթակներում, որ գնան պարլամենտներ։ Արին ջան, վերջին անգամ երբ ես եղել Հայաստանում։ 2019-ին։ Պիտի անցած տարի 2 անգամ գնայինք, բայց COVID-ը թույլ չտվավ։ Սա տարին 2 անգամ գնում եմ։ 2019 թվական։ Ես նաև դու ինձ պատմեցիր, որ 2018 թվականն էլ ես եղել Հայաստանում, եղել ես հրապարակում ժողովրդի մեջ, այնտեղ հեղափոխության ժամանակ։ Ինչպիսին էր քո տպավորությունը այդ ժամանակ հայերից։ Ես կարծում եմ ապրիլ 30-ին էր, չէ շաբաթ օրն էր, մատ նայեմ երբ էր այդ օրը։ Նստել իմ տանը, ապրիլ 28-ն է, շաբաթ օրը, նստել իմ տանը, ես էլ հետևում եմ Facebook։ Ես չէ որ ինքս միշտ քաղաքական հարցերի մեջ հետաքրքիր եմ ելել, ես դեմոկրատիա սիրում, դեմոկրատական երկիրի մեջ եմ մեծացել, այստեղ ամեն ինչ թույլ են տվել ինձ, այստեղ օրենք կա, չեն նայել շվեդացի, ես դրսեցի, ես իմ իրավունքների ստացել եմ, ես էլ միշտ զգացել եմ, որ ինչի իմ ծնողները պիտի ուրիշ երկիր ապրեն, ինչի Պարսկաստանից դուրս եկան Եվրոպա, ինչի չգնացին Հայաստան։ Ինչի համար այդքան հայ ընկերներ ունեմ, որ Հայաստանից դուրս են եկել են Շվեդիա։ Ես Շվեդիան շատ եմ սիրում, ես էլ իմ երկիրն է, բայց այդ պրինցիպներով սիրտս ես էլ զգացին, որ Էսենց ասա, մամա ջան, ես վաղը գնում եմ Հայաստան։ Ուզում ես արի, ես հենց հիմա տոմսս առնում եմ։ Մամաս էլ ասավ լավ տղես, ես չեմ թողնի դու մենակ եթաս, որտեղ ինքը Իրանի հեղափոխությունի մեջ եղել, տեսել է վախ ունի Իրանի մեջ, ասավ դու գնաս, ես էլ քո հետ կգամ։ Ես էլ երկու հատ մոտիկ ընկերների զանգամ, ասամ վաղ եթում Երևան, իրանք էլ իրաց տոմսեր արան։ Ու այդպես տվավ ապրիլ 29-ին օթանավը վերցան գնացին Հայաստան։ Այդ օրվանից էլ մենք կայնանք հրապարակ։ Ես հրապարակ առավոտվանից մինչև գիշեր կայնացի, որտեղ ես զգում եմ, որ Հայաստանի երիտասարդները եւ նոր սերունդը իմ օգնությունը պետք ունեն։ Իրանք էլ իրանք իրավունքներ ունեն, այս կոռուպցիայից պիտի դուրս գան։ Էլ ես հոգնել եմ, որ հայ երիտասարդները Հայաստանում ապրում են, հեյ մարդու գրեն ոնց անեմ, որ երկրից դուրս գան։ Հարցը պիտի փոխենք, ոնց հայեր, որ Ամերիկա, Եվրոպա ապրում են, իրանք ոնց հետան Հայաստան, որտեղ Հայաստան մարդ չի մնացել։ Այդ բանով գնացին, եւ դեռ ոտերս ցավում է, միշտ ասում եմ, որտեղ բայց լավ է, որ ժողովուրդ ուրախ են, ես զգում եմ, որ առաջի անգամն է հայ ազգը իր in the history of Armenian history, ինքը կարող է ինքը իր բանը It was the first time the Armenians could actually write their own history without any interference from outside. Ես ես ասեմ, առաջին անգամ էր, որ հայ ազգը, իմ մոտ տպավորություն էր, որ առաջին անգամ էր, որ հայ ազգը ինքն էր կերտում իր պատմությունը առանց դրսի ուժերի ներգործության։ Այո։ Իշքանը որ մենք ասենք հայկական պատմությունից խոսանք հերոս թագավորներով չեմ մնում ինչ, բայց չմոռանա որ պարսիկների հրամանատակ եղել է, ռուսերի հրամանատակ եղել է, օսմանի հրամանատակ եղել է, այդ ամենը շատ Հիմա առաջի անգամն էր եւ իմ սերունդը կարող էր մի հատ քայլ վերցնել, որ իր ծնողները չեն կարող վերցնել, որտեւ ես ճիշտ ասած իմ ընտանիքը ոչ սովետական միությունի դեմն է, այդ սովետական միությունը այդտենց էր անում, որ իմ մեծ տատս չէր ոչ մի անգամ Հայաստան չի գնացել, բայց Ուրմիայի հայ ենք մենք։ So իմ տատս Հայաստանի սահմանին տեսել է Պարսկաստանի սահմանից, բայց ոտը իմացել է, ես մի քայլ վերցնեմ, այլ նորից հետ չեմ կարող։ Այդ պատմությունը ունենք էլի բան, այդ զգացողությունը, որ առաջի անգամ Հայաստանը կարող դեմոկրատիկ է։ Այո, եւ ինչ մի հետաքրքիր հիշողություն ունես Հայաստանից, որ գնայիր Հայաստան, որտեղ կապրեիր, եթե երբևիցե կուզես ապրես Հայաստանում եւ որտեղ կապրեիր, եթե գնայիր Հայաստան։
մի օր կապրեմ Հայաստան, սիրտս ասում եմ մի օր պիտի հետ գնամ, դեռ չէ, բայց որոշեմ Գյումրի, որտեղ գյումրիցիներից հավեսով ժողովուրդ չկա։ Ջիգարով են 5 րոպե իրաց հետ խոսում ես, անգամից մանգալա հանում են, խորոված են անում, ուրախ ժողովուրդ են։ Գիտես, ես միշտ առաջի անգամ գնացին Գյումրի, հասցե հարցրամ, մատ մեծ մարդ է, ասավ այդտեղ ես, նստի ավտոն քեզի կքշեմ ընդեր։ Երևանում հեյ ամեն անգամ գնացել եմ Երևան, դեռ ոչ ոքի պատասխանը չի տվել։ Ասում եմ հասցեն այս փողոց ուր է, ասում է չգիտեմ։ Մի անգամ էլ նույն փողոցն են կայնած, չին կարող հայերեն գրել կարդալ, դեռ հայերենով էր գրած։ Մի անգամից ուրիշ մարդուց հարցավ, ինք ասավ այդտեղ է, այս շենքի կողքն է։ Բայց առաջինին մեկից հարցամ, ասում եմ չգիտեմ։ Գյումրիցիները չէ, ջիգարով են, բան հավեսով են։ Ես Գյումրիի ծերանոցն եմ գնում, միշտ ամեն անգամ որ գնում եմ, անպայման իմ տեղը Գյումրիի ծերանոցն է, ես այնտեղ եմ այցելում, բոլորին ճանաչում եմ արդեն, գիտեմ բոլորի պատմությունը, եւ գնում եմ այնտեղ ինձ ինքան են գրկում, համբյուրում գրկում այդ տատիկ պապիկները, մի հատ իրոք որ ջերմություն կա Գյումրիում, ես էլ եմ Գյումրին շատ սիրում։ Եվ իրանց բարբարը հավեսով է։ Իրանց բարբարն էլ հավեսով։ Հա, բարբարը, այո, շատ գեղեցիկ է։ Եվ ինչ ես սիրում անել, երբ որ գնում ես Գյումրի։ Մենակ Գյումրի չէ, Հայաստան ինչ ես սիրում անել, ինչով զբաղվես։ Ճիշտ ասած Հայաստան մենք լիքը բարեկամներ ունենք, որ 70 թիվին խափան իրանց Հայաստանից գնան, չէ, Պարսկաստանից եկան Հայաստան։ Բայց գնում եմ բարեկամներիս մոտ, լիքը ընկերներ ունեմ այնտեղ, բայց ճիշտ ասած այդ ինձ դուրս է գալիս, միշտ մատ ընկեր ունեմ այնտեղ, ասում եմ այդքան գյուղ։ Այդքան գյուղը, տան սարքած չեմ անում, պանիրը ուտենք, կովերը տեսնեմ, բնությունը տեսնեմ, որտեղ իմ աման մեկ ման դուրս չի ինչ անեմ, այդքան Հյուսիսայի փողոցան մի հատ սելֆի վերցնեմ, հետո այդքան օպերայի մոտ նա ցույց կտամ, ինձ այդ իսկական Հայաստանի չի իմ համար։ Իսկական Հայաստանը այդ որ Երևանից դուրս կա, այդքան գյուղերը, փոքր քաղաքները, որ երբ որ նորից Եվրոպա գալիս է հետ, մարդը զգա որ is like մեր ստանդարտը լավ է, այդքան չբողոքենք։ Ճիշտ ասած, կներեք իմ այս ասում, եթե եմ գյուղ մեծ մարդ կամ մեծ կին տեսնում եմ մի հատ ատամ ունի, բայց այդ ատամով ծծաղում է։ Այդ իր ծծաղը ինձ ավելի հաջող է տալիս, կամ եթե մի հատ չեմ անում Եվրոպայում այստեղ ամեն ինչ պերֆեկտ է։ Փորսլայն ատամնաշարով ծծաղել։ Այո։ Անկեղծությունը այո կա։ Եվ բարի են ուրախ են։ Մի հատ հետաքրքիր բան ես պատմեմ, ուրեմն մենք գնում ենք գյուղով այտենց բարձրանում ենք, Շամշադինի ճանապարհին չեմ հիշում որ գյուղն էր, ուրեմն տաքսիով անցնում ենք, մեկ էլ ինձ մի հատ մեղու կծեց, ուրեմն լուսամուտները բաց, հենց մեքենայով մի 6 հոգով այտենց գնում ենք, իմ բարեգործական թիմն է, մեկ էլ ինձ մի հատ մեղու կծեց։ Հիմա ես գոռում եմ, այդ մեղուն ինձ կծելա, այս ընկերուներս խառնվել են, այդ մեղուն վերցրեցին, սատկած մեղուն արդեն գցեցին շոֆերի վրա, վարորդը ավտոն սենց այս կոմենկոմա տանում, ու սենց ասնում եմ, մի հատ ծիծաղում են բոլորը, մի հատ ուրախություն է, ու այդ պատկերացրեք գյուղի լռության մեջ, որտեղ շատ հանգիստ, բոլորը նստած, ասենք Այնտեղ մի հատ ասենք չեմ կովա կանգնած, փոչով մի հատ ճանճակշում, այս մի հատ տատիկա նստած իր դռանը, մի քիչ ենքում ջահելներ են նստած, հենց իրանց համար նստած զրույց են անում, մեկ էլ անցնում է մեր մեքենան, բան ապակիները բացած, բոլորը գոռում են, բոլորը ծիծաղում են, ուրախ ավտոբուսներ էլի, մի հատ կոմեդիա էր այդ պահը, ունդեղ բոլորն ասում էին Երանի թե մի հատ կամերա լիներ, տաքսի մեջ նկարեինք, ու շոֆերը ասում է, ինչ եղավ, ասում եմ ինձ մեղու կծեց, ասում է դու այսքան մարդու կծեցիր, քեզ ուզում ես մի հատ Շամշադինցի մեղու էլ չկծի, կոմեդիա էր։ Սա իմ հիշողությունն է Հայաստանի, որ շատ այտենց հիշողություններ շատ ունեմ, եւ ծերանոցներ, որ այցելում եմ, շատ լավ հիշողություններ ունեմ, եւ հուզիչ եւ ուրեմն եւ միշտ ինչքան հիշում եմ ժպիտ ա բերում։ Ու ես ինչքան ուզում եմ որ Հայաստանը իմ մեջ մնա, շատ մնա, ես կարող եմ նստեմ ժամերով ու մտածեմ այդ մարդկանց մասին ում ես հանդիպել եմ ու այդ հիշողությունները իմ մեջ բերելով վառ պահեմ իմ մեջ այդ հայրենիքի սերը դու էլ ես էդի տենց անում դու էլ ես դա զգում որ ուզում ես ընկնես հիշողությունների գիրկը որ Հայաստանը քո մեջ նորից ծնվի Հայաստանը իմ մեջ կա Էդի ես չէ որ ես Հայաստան չեմ ծնվել իմ համար Շվեդիայի մեծացել
Ես միշտ իմ ծնողների երազն եմ լսում, Պարսկաստան ոնց է իսլամական հեղափոխությունից առաջ, բայց երբ ես ու մամաս առաջի անգամ գնացինք Հայաստան, այն ժամանակ փոխվանք, զգացինք էս ուրիշ, չգիտեմ, զգում ես, որ օտար չես, էս քո հայրենիքն է։ Դժվարաբախտ շատ ծնողներ, որ Սփյուռքից դուրս են եկել, իրանք չեն մեղադրում, բայց ամենակարևոր բանը, ուզում են իրանք երեխեք, իրանք հայրությունը, իրանք կապը Հայաստանի հետ պահեն, այդքան փող մի ծախսեք ավտոտունի վրա։ Հիմա օդանավի տոմս արեք, երեխեքի մեր շաբաթ ուղարկեք Հայաստան։ Այդ ամենակարևոր, ամենամեծ գործն է կարող այդ երիտասարդի համար անես։ Որտեղ լիքի երիտասարդներ կա, որ չի տարվում որտեղ են ապրում, Շվեդիա են ապրում կամ Ամերիկա են ապրում, Եվրոպա, զգում են, որ հայ են, բայց մի հատ երազի մեջ են ապրում։ Ավելի լավ է իրանք գնան Հայաստան, զգան, ոնց այդ Yandex taxi-ն քշում, ինչ ավտո ես նստում, կարծում են չգիտեմ, G-wagon կնստում, երբ եկան Հայաստան, չէ, 30 տարվա հին բան է, յաշիկ է, բայց եւ ռաբիզ մուզիկա նվագում եւ քայֆ է տալիս քեզ։ Այդ է Հայաստանը, իսկական Հայաստանը պիտի տեսնեն։ Չկարծեն Հայաստանը Գլենդելի նման է։ Հայաստանում մատ Վահագնի կայտել 5 տուն են սարքել, հետո փողոցներ կողպել են, իրանց համար ապրում են, բայց չգիտեմ, ես իմ համար առաջ անգամ գնացիմ Հայաստան, ուրիշ չեմ կարող ասեմ ոնց ինչ զգացի, մնա փոխվամ։ Լրիվ ուրիշ, այո։ Իմիջայլոց այդ այնց է, որ գնում ես մի անգամ Հայաստան, արդեն ուզում ես ամեն տարի գնաս, հələ մի քանի անգամ գնաս, բոլորն են այդպես։ Եվ ես երեխաների մոտ եմ դա լսել, անչափահասների մոտ, որ չեն ուզում գնան Հայաստան, հետո որ գնում են, արդեն չեն ուզում տուն գան, արդեն ամառներ ուզում են գնան ճամբարներ, մնան Հայաստանում, ես շատ եմ իմ ընկերուհիների աղջիկները, տղաները, բոլորը տենց են, ուզում են անընդհատ միշտ գնան Հայաստան։ Իսկ հիմա արի վերադառնանք մի քիչ Շվեդիայի համայնք, հա, Շվեդիայի համայնքը ինչպիսին է Արին ջան, եւ արդյոք շատ ենք մենք Շվեդիայում, ինչպիսի համայնք ունենք, կազմակերպված ենք, ինչ տպավորություն դու ունես այդ համայնքի մասին Շվեդիայում։ Շվեդիայի բանը, Սփյուռքը կասենք մոտավորապես 10-15 հազար են, չգիտենք ինչ կանա, հետո նայած այդքան կազմակերպած չի, միացած չի, որտեղ առաջ լիբանահայեր եկան 70։ Դու պարլամենտ մտել ես շվեդացիների ձայնով ինչքան հասկացա։ Շվեդացիներ, ես որտեղ շվեդացիների հետ եմ շփվել, ու շվեդացիներն են ինձ ձայնը տվել, բայց նայած իմ ասենք շվեդական Սփյուռքը ոնց է, կասեմ, որտեղ տարբեր բանով են, decade են եկել։ Առաջ լիբանահայեր եկան քիչին, հետո Իրանի հայեր եկան, մի քաղաք ապրան, հետո Հայաստանի հայերից մեկ-մեկ եկել են 90 թիվերից, հետո երբ Սուրիայի պատերազմը սկսավ, շատերը Հալեբից եւ ավելի շատ Կամիշլի հայերն են եկել, ու նայած չէ որ նույն թաղամասը չեն ապրում, այն ժամանակ էլ մարդ բան ինչա ծրվում է իրարից, բայց հիմա ասենք ինտերնետը եկել է այս վերջի կես տարի պատերազմից հետո, շատ երիտասարդներ իրան Instagram-ով ու Facebook-ով իրար ճարել են։ Եվ կարծում եմ նոր սերունդը կարող է իրար ճարեն ու եւ փոքր միություններ բացել են տարբեր քաղաքներում, բայց ճիշտ ասենք մի քիչ բան շիտակ խոսամ։ Խնդիրը էս է, ես զգում եմ մնա Շվեդիայում չի, Ամերիկայում բարեկամներս են նայում կամ Եվրոպայում։ Ծնողները փոխարեն իրար նստեն իրարից վատ խոսան, էսի այտենց այնի, որտեղ այս հայ խասիաթն է, մենք պիտի խոսանք, մենք ոնց ենք։ Մեր երիտասարդները, ես էլ այդ բանը զգացել եմ, իրարից հերոանում ենք, բայց հիմա երբ ինտերնետը եկել է, այլ ծնողները չի ասում այդ մեկը կամ այնի այտենց է։ Իրար ճարում են, իրար շփվում են, հետո այդ է իսկական միանալը։ Եվ մի օքի մետեղ հասնում է, փոխարեն բամբասեք, ասենք այս մարդը կամ կինը ինչ լավ քայլավերցն է իրանից սովորենք կամ իրանից հարցնենք որտեղ լիքի երիտասարդներ կա հիմա Շվեդիայում որ հիմա 32 տարեկան ես դեռ ջահել եմ ինձանից էլ ջահել կա գրում են ինձ ասում են դու ինչ քայլեր ես վերցնել դու ինչ խորհուրդներ ունես ես իրանց միացնում եմ ցույց եմ տալիս որտեղ այդ էներգիան մոտիվացիան անկարելի է մարդ սպանի էդի մարդ պիտի բան անի գիտես it's very valuable. It's like you need to, otherwise you kill the motivation and hope, and that's the worst thing you can do. It's like
Ես էլ փորձում եմ իրանց միացնեմ Հայաստանի հետ կոնտակտներ ունենալ, ասենք հիմա մի քանի հատ երիտասարդ կարծես իրանց մաստերն են կարդում, ուզում են հարցել են ոնց են կարող են մեր մաստերը Հայաստանում կարդան, մի քանի օք են ճանաչում իրանց միացրել եմ։ Կարող է որոշեն հետո, կարող է մեկին հանդիպեն Երևանում ու ընդ կարող է ընդ ընտանիք կազմակերպել ու ընդ ամուսնանալ։ Միդայլոց ընտանիքի մասին խոսք գնաց, Արին ջան, դու ամուսնացած ես, ունես զավակներ, հայ հետ ես ամուսնացած։ Ես չէ, ես մենակ եմ ոչ ամուսնացած եմ, երեխա չունեմ։ Բայց մի օր ռեկլամ գովաստ գնաց, Շվեդիայի պարլամենտի անդամ, դեպուտատ եւ սինգլ։ Ինչպես ասում են։ Խելացի հայ աղջիկ ելնի։ Ու ամենագեղեցիկ բա երկու ամաչելն է այդ հարցով։ Չէ, բայց կարևոր է դա, որ մեկին մոտ հանդիպի, իմ համար ամենակարևոր է դա, որ մեկի խելացի լինի եւ դաս կարդացած լինի, ուրախ լինի, դա կարևոր է։ Մենա, կարող է քիչ ենք էստեղ, բայց հույս կա։ Եվ պիտի անպայման հայ լինի։ Ավելի լավ կինի հայ լինի։ Այո, առաջ Աստված դե ուրեմն օրնենք քեզ այդ հարցով։ Իմիջայլոց դու նաև քո կենսագրության մեջ ես կարդացի, քո մասին մի քիչ պեղումներ եմ արել, ճիշտ ասած, կարդացել եմ շատ բաներ։ Ուրեմն դու նաև Շվեդիայի հայկական պարլամենտի խմբի նախագահն ես, եւ վերջերս նաև ես տեսա Facebook-ով մի ուրեմն տեսաուղերձ, որտեղ դու խոսում ես ուրեմն Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության խորհրդի նախագահի հետ, որը ես հետո research արեցի, թիվ 2 անվտանգության խորհուրդն է ամբողջ Եվրոպայում։ Մի դեպ այնտեղ դու էլ նշեցիր, որ նաեւ դրա մեջ միայն Եվրոպային չի վերաբերվում, անդամները նաեւ ուրեմն Ամերիկա Միացյալ Նահանգները եւ այլն եւ Միջին Ասիայից երկրներ։ Հիմա այդ ես կուզենամ ճիշտ ասած, եթե թույլ կտաս, չգիտեմ ինչպես կարող եմ կազմակերպել, բայց ուզում եմ մի հատ այդ քլիպը ցույց տամ, որ Հայաստանի նորություններով ցույց են տվել թարգմանաբար, որպեսզի հասկանանք ինչ է խոսվել եւ խոսենք դրա մասին, որտեղ դու այնտեղ բարձրացրել ես գերիների հարցը եւ նաեւ ես քեզ Արցախի ինքնորոշման մասին հարց ունեմ։ Ուրեմն արի սկզբից մի հատ տեսնենք դա, ես այստեղ մի հատ փորձեմ screen share անեմ։ Ահա, մի հատ տեսնենք։ Ահա, եւ Իսկ ինչի չի խոսում։ Հա, օքեյ, լավ։ Okay. Արին ջան, արի խոսենք քո այդ ելույթի մասին։ Դու արտգործնախարարին ես դիմում, ինչու հենց շվեդական արտգործնախարարին ես դիմում, որովհետև դու ինձ պարզաբանեցիր, որովհետև նրանք Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության խորհրդի նախագահը այս տարի Շվեդիան է, այսինքն ինքն իրան է ղեկավարման այդ գործընթացը հանձնվել, ու դրա համար դու իրենց ես դիմել։ Կմանրամասնես այս ելույթի մասին, ինչ ակնկալիքներ ունես, ինչ սպասումներ ունես, կամ ինչ հարցադրումներ ես իրենց արել։ Կերնի ես հարցը ես անգլերենով ասեմ, ավելի է։ Ես կթարգմանեմ ուղղակի։ Okay, հիմա ասեմ, հետո անգլերենով կասեմ։ Ես ելույթը պատերազմի ժամանակ էր։ The reason I brought the question to the chamber was because Sweden was becoming the
chairman of the OSCE group. Okay. Not the- Ես այս not- հարցը ես քեզ կթարգմանեմ ու շարունակես։ Ես այս հարցը հենց հատկապես բարձրացրեցի այդ ժամանակ, պատերազմի ժամանակ, որովհետև Շվեդիան այս խորհրդի նախագահությունը իրեն էր հանձնված։ Yeah. And the reason is because Sweden has a long experience as a peacemaker or peace negotiator, because Sweden has a good reputation all over the world as a small country, and is well respected. Հիմա թարգմանեմ դա եւ հատկապես Շվեդիայում, որտեղ Շվեդիան շատ մեծ անցյալ ունի, պատմություն ունի խաղաղասիրական տարբեր գործողությունների մեջ եւ շատ լավ հեղինակություն ունի աշխարհում, լինելով փոքրիկ երկիր, մեծ հեղինակություն ունի խաղաղապահության այս բոլոր գործընթացների եւ բանակցությունների մեջ։ And because of the unsolved conflict in Nagorno-Karabakh, it's very clear, young people will die, civilians will die. I am against war, and the only way to solve a solution is going back to the negotiating table and solving through a diplomatic and political format. That's why I wanted the foreign minister of Sweden to act. So there would not be the war as we have seen. Պատերազմի ընթացքում շատ կներես, պատերազմի ընթացքում շատ երիտասարդներ կմահանան, շատ քաղաքացիական անձինք կմահանան, դրա համար էլ ես այս թեման բարձրացրել եմ, որպեսզի կարողանանք կանխենք։ Yeah. And that's Ինչ ակնկալիքներ ունես? What you're expecting? What kind of results and call to action did you have in your speech? To be honest, it's very hard to be a politician because you know the chances are small, but still you got the hope, because the alternative is war. So this was my way of and duty, because as a member of the Swedish Parliament, and I know Sweden will be the chairman of the OSCE, and we have a long tradition of making peace, that we need to take every action we can to prohibit a war. Unfortunately, what Sweden can do, and that was my role as a member of the Swedish Parliament, to take that steps. So this question should be solved political. But unfortunately, the war went for 45 days, and we see the result. It's like, yeah. And young, in every war, it's always young men go to war and they die. It's like there is nothing positive with it. Nothing. Got it. Ես ուզում եի անպայման որ մենք ինչ որ այս հարցը բարձրացնենք, ինչ որ մի բան անենք, քանի որ Շվեդիան խաղաղասիրական բանակցությունների հարցում առաջնատար է, որպեսզի կանգնեցնենք պատերազմը, որովհետև դրա հակառակը պատերազմն է, բանակցությունների արդյունքի հակառակ կողմը դա պատերազմն է, որտեղ երիտասարդ տղաները գնում են եւ նրանք զոհվում են։ Պատերազմի մեջ լավ բան չկա, եւ պատերազմը տևեց 45 օր, մենք տեսանք ինչ հետևանք դա ունեցավ այս պատերազմը։ Իսկ դուք բացատրել եք գերիների հարցը ձեր որևիցե ելույթի մեջ եւ ինչ կարող է անել Շվեդիան այսօր գերիների հարցով։ Արինջան։ I called the foreign minister Linda almost 1.5 week ago again to the chamber, because Sweden is now the chairman of the OSCE, and what measures she's going to take to accelerate the exchange of war prisoners, because in this statement number 8 in the agreement, they say it will be an exchange of dead bodies and prisoners of war. And if we're going to have a sustainable peace and no more war, that's a very important action, that the exchange of prisoners of war. And also in the Geneva Convention, and that's a convention that Sweden also have signed a long time ago. So that's why it's very important that we act for the principles we also have signed. So, Gotcha. Let me translate that. Ես բարձրացրել եմ գերիների հարցը, որովհետև այս համաձայնագրի 8-րդ կետը վերաբերվում է գերիների եւ զոհվածների մարմինների փոխանակմանը,
Եվ տեսնում եմ, որ չի կատարվում, դրա համար ես հարցնել եմ, ես բարձրացրել արտաքին գործերի նախարարի մոտ, պարլամենտում բազմիցս, որովհետև մենք այս խորհուրդը, որի նախագահում է Շվեդիան, հենց մարդու իրավունքների համար է, սա ես իմ կողմից եմ ավելացնում, ոնց որ հավելում իր ասացին, մարդու իրավունքների համար է, ինչպես նաև զենքի կառավարման եւ այլն, այսինքն նրանք բազմաթիվ լծակներ ունեն, եւ նաև Արինը բերեց օրինակ Ժնևի պայմանագիրը, որի տակ ասեց ստորագրել նաև Շվեդիան, եւ Ժնևի պայմանագրի նույնպես մարդկային իրավունքների համար է նախատեսված կետեր կա եւ եթե մենք ստորագրել ենք այդ կոնվենցիան, այդ պայմանագիրը, ուրեմն մենք պետք է նման ձևով էլ առաջ շարժվենք եւ այսօր գերիների հարցը պետք է բարձրացնենք եւ լուծումներ տանք այս հարցին։ Իսկ ինչով կարող ենք մենք ձեզ օգնել, Արին ջան, ինչով բան կարող է անել Սփյուռքի ամբողջ համայնքները միանալով ձեզ, ասենք ինչ որ ստորագրահավաք եք նախատեսել, կամ ինչ որ մի ծրագիր եք նախատեսել, որ մենք կարող ենք միանալ ձեզ եւ այս հարցին լուծումներ տանք։ Ճիշտ ասած, ես ինքս իմ քայլերը ազգային ժողովում, պարլամենտերում, in the parliament, I take my steps. It's a great to have support with nice comments and people share or they like because it gives me motivation. If you look, whatever, yeah, you can translate it to Karam Hayanovasan. Yes, այդ ցիկայր կձեռնակի որտեվ դա ինձ մոտիվացնում է այդ yes ճիշտ չհասկացա ճիշտ ասած ինչ ասեցի I'm trying to separate my role as a politician and the civil society because I think that my role is I've been elected from the Swedish citizens. I need to represent the Swedish citizens, our law, our principles, our interests, and our interest is peace. Ես որպես ես փորձում եմ միշտ տարանջատել իրարից քաղաքական գործիչը եւ իմ հասարակական գործունեությունը որպես հայ, որովհետեւ ես ընտրվել եմ շվեդական պարլամենտում ներկայացնելու շվեդական ժողովրդին եւ իմ գլխավոր նպատակներից մեկը խաղաղություն հաստատելն է եւ օրենք դնելն է։ Շարունակիր։ So, and the respect of human rights, and so that's the principle. If you look to the Armenian civil society, is like there are many talented young people. So I think the civil society should help each other, and I'm trying to take the steps. What I believe in as a member of the parliament and those principles I stand on. So, gotcha. So the support I get on social media is giving me motivation to do my job. To come up with different plans. Եվ սա մարդու իրավունքների համար է նաև դրա արված եւ ես տեսնում եմ հայ ազգի մեջ շատ հանճարներ, երիտասարդներ, որոնք շատ հանճար են եւ ես փորձում եմ քայլեր ձեռնարկել նրանց առաջ տանելու համար եւ այս աջակցությունը, որ ես տանում եմ Facebook-ի իմ հայրենակիցներից, այսինքն Սփյուռքից, մեզանից, նրան մոտիվացնում է, որպեսզի նա ավելի ուրիշ ծրագրեր առաջ քաշի եւ այդ երիտասարդներին առաջ բերի, որոնք շարունակեն այս գործը եւ հայրի համար տարբեր ձևով օգտակար լինեն։ Իսկ Արին ջան, հարց տամ էլի քեզ քաղաքական, եթե կարելի է դու քաղաքական գործիչ ես, դրսից որ նայում ես Հայաստանի քաղաքականությանը, որպես քաղաքական գործի վերլուծություն, ինչ ես տեսնում։ Եվ ինչպես կարող ենք փոխվենք մենք կամ չփոխվենք։ Միգուցե դու տեսնում ես, որ ամեն ինչ ճիշտ է արվում, ամեն ինչ ճիշտ է քաղաքական առումով։ Ես ճիշտ ասած կուզենայի ասեմ, որ Հայաստանը պիտի շարունակի դեմոկրատիկ երկիր լինի, պիտի իր ինստիտուտները ռեֆորմ անի, որտեղ ինչ որ այս ինստիտուտները տեսնում ենք, Սովետի միությունից մնացել է 20-30 տարի հեչ փոփոխություն չի եղել, եւ ով որ այնտեղ նստի, այս ցավոք սիրտի ասեմ, այս խնդիրների մեջ կենի, որտեղ նայած judicial system չէ, օրենքի սիստեմը չի աշխատում, տարիներ կտևի էդի փոխել, տարիներ կտևի, որ ոնց ես ասում, educate new lawyers, educate new attorneys, educate new police, educate new teachers. Տարիներ կտևի միջև կրթություն տաս նոր համակարգի իրավաբանների, դատավորների, պոլիսների, ոստիկանների եւ այլն։ Եվ մարդիկ իրար վստահեն, որտեղ մարդ ճիշտ պիտի ասի,
հիմա Հայաստանի ինչ հանրապետությունից ենք խոսում, դե հիմա չեմ խոսում Սփյուռքից, հիմա ոչ ոք չզգա, որ ես մեկին վիրավորում եմ կամ չեմ վիրավորում, բայց հիմա նայենք Հայաստանում մարդ իրար չի լսում, մարդ իրար վրա գոռում է, մարդ իրար վրա չի վստահում, դա շատ մեծ խնդիրներ է, եւ պիտի ավելի շատ բան անենք, we need to engage more women, հայերեն չգիտեմ ոնց ենք ասում, ես Մենք պիտի շատ կանանց ներգրավենք այս գործընթացների մեջ։ Եվ մենք հայերս պիտի այդ հարցից խոսանք, որտեղ ես գնում եմ Հայաստան, ես իմ գոլեգաներին տեսնում եմ, կանանց գոլեգաներ, որ խորհրդարանում են նստում, կամ շատ կրթված են, բայց իրանք գիտեն, երկիրից դուրս չգան, իրանք ոչ մեկտեղ չեն հասնում։ Դա անկարելի է, այդպես չի կարելի լինի։ Մենք պիտի հավասար լինենք։ Ես որ հայ տղամարդ, պիտի այդ խոսքն էլ ես առաջարկեմ ասեմ, որտեղ ոնց ես ասում, անգլերենով ասել, that won't benefit anyone, if Armenia wants to be prosperous, we need to engage the women. Եթե մենք ուզում ենք առաջ շարժվենք, մենք պիտի կանանց ներգրավենք այս գործընթացների մեջ, շատ կարևոր է, որտեղ ոչ մեկ չի շահում այս իրավիճակից, երբ որ կանանք դուրս են մնում պրոցեսներից։ Այո։ Դա համար շատ մեծ խնդիրներ կա եւ կուզենայեմ ասեմ, Հայաստանը պիտի շարունակի դեմոկրատիկ ճամփայով եւ ճիշտ ասած, պիտի տարիներ կտևի, մեծ սերունդ կտևի եւ դժվար կլինի, բայց ուզենաս այդ լավ օրերին հասնես, պիտի դժվար քայլեն էլ վերցնես։ Չի էլի ամեն անգամ try to find a fast exit, որտեղ exit չկա։ Կարճ ճանապարհներ չկան։ Կարճ ճանապարհներ չկա, ճիշտ է։ Ասենք հիմա ինչի համար Շվեդիան մութ երկիր է, պաղ է, ասում են տարին 12 ամիս կա, 8 ամիսը մութ է, ձուն է, բայց ինչի համար այդքան առաջ են հասել, որտեղ իրար վստահում են, ով որ դիպլոմա ունի խելացի, իրան ճանապարհ են տալիս։ Հայաստանում էլ էդի պիտի անենք, չէ էլի որ գոռում է, այն որ գոռում է դերը կողքը, այն որ խելացի է դասակարգված է, այն որ չի գոռում, գործում է, այն որ գործում է, պիտի առաջ գնա։ Այո, միանշանակ։ Էտա մեր Հայաստանում պիտի մտիր մտածելակերպը փոխի, որտեղ Սովետի միությունը քանդել է, փչացրել է։ Գներես, չգիտեմ ոնց է դա ասեմ։ Էդի, ասենք, մի սերունդ հեշտ կարող ես իրան ծրվես, իրան բանանես, փչացնես իրան մտածելակերպը, բայց 3-4 սերունդ կտևի միջև նորից զարգանաս։ Հիմա ես քանդել ավելի հեշտ է, քան կառուցել է, ճիշտ է Սարին ջան։ Ճիշտ է, կներեք ես հայկական դպրոց չեմ գնացել, մեր տան մեջ եմ։ Շատ լավ է, շատ լավ ես ասում։ Այո, ես քո լրիվ գաղափարները հասկանում եմ։ Այո, որտեվ ես զգում եմ, որտեվ ես տեսնում եմ, երբ որ հայ երիտասարդները գալիս են Շվեդիա կամ գալիս են Եվրոպա, 4-5 հատ լեզու են խոսում, 2 հատ դիպլոմա ունեն, շուտ նոր լեզուն սովորում են, մետեղ հասնում են։ Խոսում ես իրանց հետ, դու Հայաստան մենար ինչ կաներ, ցավոք սիրտի մի հատ գործ կունենայեմ, զորով 150,000-200,000 դրամ ինձ ամիսը ռոճիկ կտային, այդտենց։ Այդ խելացիները դուրս են գալի, ուզում ես ասես, որ ապագա չեն տեսնում։ Այո, ու ինչ անում, Ուրեմն ինչ ես առաջարկում Արին ջան, ստեղծել այդ հարթակը, այդ պարարտ հողը, որպեսզի այդ խելացիները մնան Հայաստանում, ճիշտ է, որպեսզի զարգացնեն մեր երկիրը։ Որը կլինի այդ պարարտ հողը, ինչպես կարանք պահենք այդ ժողովրդին երկրում եւ խելացին հրավիրենք։ Այսինքն եթե ինչ միջոցով օրինակ դու ենթադրենք այլևս 70 տարի հետո, էլի, երբ որ պարլամենտի անդամ չես Շվեդիայում, ինչ հիմքերի հիման վրա կգնաս Հայաստանում ու կլինես քաղաքական գործիչ կամ քո գիտությունները կդնես իշա հայրենիքի կծառայեցնես։ Ես ճիշտ ասած կարողանամ մի բան անեմ, կուզենամ Հայաստանի ինչը educational system, ինչ ասում, university, կրթական համակարգը փոխել։ Կրթական բանը կապիմ Եվրոպայի հետ եւ Ամերիկայի հետ։ Եվրոպայի հետ կապեիր եւ Ամերիկայի։ Կրթությունը ամենակարևոր բանն է։ Այո։ Որտեղ կրթություն մարդիկ կրթություն չի ստանան, չես կարող զարգանաս եւ առաջ չես կարող գնաս։ Դա ամենակարևոր բան։ Մատ փոքր երկիր փոքր ազգ
պիտի այդ ճանապարհով առաջ գնա։ Հիմա ասենք ես այդ կողմից եմ, ես ոչ business, ոչ բան, I'm not an entrepreneur, I don't know how to be an entrepreneur. Բիզնես զարգացման տնտեսական ոլորտում չէ, բայց կրթական ոլորտում մեծ զարգացումներ կաներ։ Իսկ եթե քեզ հրավիրեն դասախոսելու կամ ասենք թե քաղաքական ինչ-որ մի գործունեության մասնակցելու, կգնաս հիմա արի։ Չգիտեմ, ես դեռ հարցը չեմ ստացել, ես հիմա շվեդական քաղաքական հարցերի մեջ եմ խառնված, but մի օր այո, but ես միշտ զգում եմ, որ մարդ ասում է, թող մի օքի սփյուռքից դուսից գա հարցը դզի։ Չէ, լիքը խելացի մարդիկ կան Հայաստանում։ Այո։ Կարծում եմ սփյուռքի խելացի մարդիկ սփյուռքից եւ խելացի մարդիկ Հայաստանում կարես միացնես, կարող է այդ սփյուռքից դուրը բացի ճանապարհը ցույց տա, բայց իսկական քայլը պիտի տանք որ Հայաստանում են ապրում։ Իրանք են ամեն ցավերը զգում, իրանք են որ ամեն անգամ դեպքում են չեմ մնում պետական մետեղ ուզում են մի հատ հարց լուծեն խնդիրներ ունեն։ Ես ոնց որ հիմա գնում եմ տուրիստ 3-4 Ես էլ եմ գտնում որ սփյուռքը պիտի ներգրաված լինի, բայց խորհրդատվական համակարգի միջոցով, այսինքն խորհուրդ տա, օրինակ մենք այստեղ տեսնում ենք բավականին շատ սիստեմներ, որ աշխատում է, հա, մենք կարանք վերցնենք ուղղակի այդ աշխատող սիստեմը, կոպի անենք եւ շարունակենք նույն գործունեությունը Հայաստան, որտեղ ինքը արդեն փորձված, արդեն աշխատում, արդեն գիտես խնդիրները որտեղ կարա լինի եւ հետեւաբար կարաս ունենաս լուծումները նույնպես, որոնք են աշխատել, քաստե դնես նորից հեծանիվը ստեղծես, այսպես ասած։ Հիմա կարելի է հրավիրել տարբեր համակարգերի մարդկանց, ովքեր ներգրաված են եղել տարբեր կազմակերպությունների մեջ, կառավարական ապարատների մեջ, որպես խորհրդատվական խորհուրդ եւ ներսի տաղանդներին միավորելով մենք կարանք դրան հասնել։ Ինչ ես կարծում Արին, ճիշտ ճանապարհ է այդ ձևով ներգրավել սփյուռքի պոտենցիալը։ Սփյուռքի պոտենցիալ շատ պոտենցիալներ ունի, համ բանը ունես պետական կողմից եւ civil society, ես կուզենայեմ ասենք հիմա ես LA մի անգամ եմ եղել, ես գիտեմ LA-ում լիքը ինչ ես ասում talented IT persons կա, տեխնոլոգիաներով զարգացած տաղանդներ։ Եվ Հայաստանն էլ շատ զարգացած է, բայց շատերը չգիտեն Եվրոպայի բազարի մեջ որ Հայաստանում կարող ես շատ բաներ develop անել։ Այդտենց կողմից կարող ես կապեր սարքես, կամ education, կամ տարբեր բաներ, բայց ժամանակ կտևի, պիտի պրոգրամ դնես եւ այդ պրոգրամը պիտի վերջ հասնես եւ մի հատ խնդիր կա Հայաստանում, կոռուպցիան։ Կոռուպցիան, այո, եկանք հասանք ցավերի ցավին, Արին ջան։ Մի օքի որ Եվրոպա կամ Ամերիկա մեծացել է կամ ծնվել է, կոռուպցիայի դեմ է։ Եվ այդ կոռուպցիան պիտի դուրս գա Հայաստանից։ Ես ասում եմ, ով որ Հայաստան գնացել է Երևանից դուրս, ուզեցել է թե Գյումրի, պիտի ինքը մտածի, ինչի համար հիմա օքեյ, բան, ճանապարհը սարքել են, բայց ով որ այդ ճանապարհը սարքելուց առաջ ելել է, պիտի առաջ հարց ինքերից հարցի։ Ոնց կելնի մի հատ երկիրում, մայրաքաղաքից մինչև երկրորդ ամենամեծ քաղաքը, մի հատ ճանապարհ չկա։ Այո։ Գնաց Վանաձոր, մտնում ես ներս, իմ քեզ բարեկամներ են դե ապրում են, այս հին շենքերը որ սովետից փլվում են, չեմ անում, ֆաբրիկ ինչ-որ կա, մի հոգի էստի հիվանդանա, որտե պիտի դա բուժվի։ Մենք մարդ ինքը պիտի իրանից հարցնի, կարևոր չի ինչ ավտո ես քշում, կամ ինչքան սիրուն է քո տունը, կամ երեխեդ մեծ տարեկան է, պիտի 100 հատ բարեկամ հավաքես, որ նշես, այդ մի տարեկան երեխան չի հասկանում, որ իր ծնունդ ինչ է, այդ մենա ուզում է մի բան ուտում քնի։ Facebook-ում նկար դնեք, այդ փողերը դրեք ուրիշ բանի վրա։ Մի հատ լավ երիտասարդ կա, կարող է ձեր հարևանն կամ բարեկամն է, ուզում է դա համասարան, փողերը հավաքեք, այդ երիտասարդին ուղարկեք համասարան, համ այդ երիտասարդը կզարգանա, կարող է փող բերի տունը եւ երկիրը կզարգանա։ Այդ մտածելակերպը պիտի փոխվի, որտեղ Իմիջայլոց այդ մտածելակերպը Հայաստանում էլ կա։ Ես օրինակ այդ ձև Հայաստանում չի։
Այո, սփյուռքի մեջ էլ է, ես համաձայն եմ, բայց Հայաստանում էլ կա, ես օրինակ այդպես մի հատ հակակրանք ունեմ բրենդային հագուստների, պայուսակների հատկապես, պայուսակների կոշիկների հանդեպ, որ ասենք հազարավոր դոլարներ է ծախսվում, ինչ որ մի հատ պիտակ ասում է, որ էս ինչ բրենդից է։ Ես հիմնականում բրենդային շատ հազվադեպ եմ հագնում ու շատ այն բրենդերը, որ հարմար գներով են։ Եվ Հայաստան է եկել, ես սովորական եւ ասենք տեսա մարդկանց, որոնք շատ բրենդային էին հագնվել ու զարմանում էին, որ ինձ տեսնում էին, որ ես ասենք իմ վրա ոչ մի բան բրենդային չունեի։ Ես միշտ մտածել եմ, որ պիտի այդ գումարները տաս մի հատ ընտանիք, միտեղ մի հատ երեխայի մանկություն մի քիչ ավելի հեշտացնես, մի քիչ ավելի լավ անցնի, ինքը լավ հիշողություններ ունենա, այդ ինձ համար ավելի մեծ ուրախություն կլինի, քան այդ բրենդային հագուստը, որ ես ասենք պիտի կրեմ ու զարմացնեմ։ Եվ գիտեք ինչն է հարցը, Սփյուռքում երբեք ոչ մեկի չես կարող զարմացնել։ Երբեք, ես չգիտեմ Հայաստանում ինչպես է, դες այդքան շատ չեմ ապրել Հայաստանում, բայց Սփյուռքում ինչ էլ ուզում ես հագի, երբեք չեն զարմանալու քո հագածի կամ քո բռնածի վրա, որտեղ բոլորն էլ կարան դա գնեն։ Այստեղ հարց է գալիս, արդյոք բոլորն են ուզում դա անեն։ Արդյոք բոլորի արժե համակարգի մեջ է բրենդային ցուցադրությունը։ Օրինակ իմ ուրեմն տեսլականի մեջ դա չի մտնում բնավ։ Ես չեմ ուզում բրենդ ցուցադրեմ։ Ես ավելի լավ գործով մարդու կյանք փոխեմ, էդի ցուցադրեմ, որ ինձանից ասենք էդի մոտիվացիան եմ, էլի, որտեղ մենք ինչ որ անում ենք, մենք հուսել ենք, չէ, մոտիվացիանը, որ նույնը կրկնեն։ Ես միշտ մտածում եմ, իսկ ես ինչ եմ մոտիվացիա անում։ Ես արդյոք ճիշտ ճանապարհի վրա եմ։ Եթե մենք բոլորս մեզ այդ հարցը տանք այսօր, Արին ջան, քոպես մտածենք, որ գնանք Հայաստան, չգնանք 5 աստղանի հյուրանոց, այլ գնանք գյուղերը, այլ գնանք այնտեղի մածունը ուտենք կամ պանիրը, ինչքան մարդու կյանք մենք թեթևացնենք կամ ինչքան մարդու մենք կբարձրացնենք, որ ասենք իր ատունը Սփյուռքի եկել է օրինակ Շվեդիայի պարլամենտի անդամը, եկել է ու ընդեղից իր մածունն առնում կամ իր պանիրը, ինչքան այդ մարդու մեջ բան կփոխվի, չէ՞, ոչ միայն դրամական շահույթ, այլ իր մեջ ինչքան բան կփոխվի, ինքը ինչքան իր լավ կզգա եւ ինքն էլ կուզենա ինչ որ մեկին մի հատ բարություն անի եւ բարությունը մեկս մյուսին փոխանցելով կստեղծենք այդ շղթան, որ շատ գեղեցիկ է լինում։ Ես մի անգամ այտենց կոֆեի լայնի մեջ եմ եղել սուրճ առնելու եւ սկսվել էր դա արդեն, ես մեջ չգիտեմ ինձ անտարջ քանի հոգի էր եղել, բայց ամեն մեկը իր հաջորդ մեքենայի համար վճարում էր։ Ու որ ինձ էլ եկան ասացին, գիտեք, ձեր նախորդ մեքենան ձեզ համար վճարել է, ես էլ ասին, ես էլ հետևինի համարն եմ, հետևի օրդերի պատվերի համար եմ վճարում։ Ու հետո ավտոն քաշեցի, կանգնեցի, որ հաշվեմ, թե այդ բարությունը քանի օղակ կա շրջանցում։ Միջև ինձ ես չգիտեմ ինչքան էր արդեն դա շարունակում, չեմ տեսել, բայց ինձնից հետո մոտապես մի 12-ից 17 մեքենա իրար համար գնեցին, մյուսի պատվերը վճարելով, միջև կտրվեց այդ թելը։ Այսինքն տեսնեք մեկի սկսած լավ արարքը ինչքան լեվելներով կարա բերի ու ինչքան լավ բան, ինչքան շատ բան կարա փոխի մարդու մեջ։ Այ եթե մենք ամեն մեկս դա դարձնենք մեզ համար գերակա նպատակ, թեկուզ մեր հայրենակցի նկատմամբ, թեկուզ մեր համայնքի նկատմամբ, մենք կարծում ենք շատ բան կհասնենք, Արին ջան, ես ուղղակի քո խոսքը լրացրեցի, էլի, այսպես ասած։ Շարունակի, որտեղ կանգնեցինք։ Չէ, ուզում եմ ասել, դա մնա Հայաստանում չի դա մի հատ խնդրեմ, Սփյուռքում էլ կա։ Ես ուզում եմ առաջին ասեմ Մարտին քիրա քայլերով պիտի առաջ է, ճիշտ քայլվեցնես, քո քայլը քո համար ինքը կխոսա, դու ինքդ պետք չունես նորից բացատրես ինչ ես արել կամ ինչ չես արել։ Բայց Հայաստանում կարծում եմ այդքան էլ հեշտ չի, ես միշտ ցավոք սիրտի ասում եմ Սփյուռքում մարդ միշտ ասում է նայ ես տանք որ Հայաստանից գալիս եմ, ես էլ ասում եմ դե լավ, մի հատ մտածեք, ստանք ջարդից շատերը փախել են, կարող է Տաշկաստանից, Պարսկաստանից, հետո Սովետի միությունի մեջ կներեք բան, չէ ինչ կներեք բան 70 տարի դիկտատորի մեջ են ապրել, սովա են, ոչ ոք չի կարծի սովետ կյանքը լավ է, սովետ կյանքը լավ է, սովետ կմնա է, Շատ մարդիկ կան, օրինակ, մեծ ուրախությամբ են հիշում սովետի ժամանակները։ Գիտես ինչի, ես սենց ասեմ քեզ, Արին ջան, ուղղակի այդ տեսակետը Սփյուռքում շատ կա, իմիջայլոց ամերիկացի իմ գոլեգաների մոտ էլ ա եղել էդի, որ սովետը մի հատ դաժան համակենտրոնացման ճամբար ա եղել մարդկանց համար։ Ես սենց ասեմ, ինքը ճամբար եղել ա մարդկանց համար, բայց ազատությունից զրկած ճամբար ա եղել։ Ասենք մարդու ազատ տեղաշարժի, մարդու խոսքի, իրավունքի եւ այլն այդ հավատքի
իրավունքի այդ առումով, այո, զրկանքներ եղել են, բայց մարդկանց ապավել են basic and minimum ապրելակերպը, որտեղ մարդիկ հարմար են իրանց զգացել, այսինքն ունեցել են մի անկյուն, ունեցել են մի փուճուր գործ, ունեցել են մի փուճուր, ասենք, ուտելիք ունեցել են, մի փուճուր ուրախություն են ունեցել, Սևծով են գնացել կամ Լենինգրադ են գնացել ու ասենք իրանց շատ հարմար են զգացել, բայց ես միշտ ասել եմ, եթե միջակ կյանք ես ուզում վարես, միջակ level-ի վրա պիտի լինես։ Եթե ուզում ես լավ կյանք վարես, դու պետք է ունենաս կյանքիդ վայրի վերումները, ունենաս վայրեջքներ եւ հետո ունենաս վերելքներ։ Եթե դու այս level-ի վրա գնում ես, դու սկսում ես արդեն հարմարվել, այսի որպես հոգեբան եմ ասում, էլի այն գործի պատմությունը, հա, որ գցում են ջրի մեջ, ինքը սկսում է հարմարվել ու չի զգում, ինքը մեռնում է։ Նույն պատմությունը այդտեղ է, հարմարվում ես, արդեն հարմարվում ես, որ դու պիտի լինես ուղղակի հասարակության անդամ առանց անձնավորության, առանց կարծիքի, առանց իրավունքի, առանց ազատ խոսքի։ Ուզում եմ ասեմ, որ սովետի որը դու ասում ես, սովն այդքան էլ ճիշտ չի, սով չի եղել, մարդ ունեցել է մինիմում այդ բաները, բայց եղել է ազատության սով, սենց ասեմ, հա, ազատ խոսքի իրավունքի սով, ազատ տեղաշարժի իրավունքի սով, ասենք, չեն թողել արտասահմանի մշակույթը մտնի ներս, ասենք, ջազը, բլյուզը, տենց բաներ, էլի, ասել են, սովետինը ամենալավն է, սովետսկի սամի լուչի, կրթությունը սովետինը ամենալավն է, մի սամի լուչի է, ու այս, չգիտեմ, ռուսերեն հասկացիր, թե չի, մենք ամենալավն ենք, սովետինը ամենալավն է, մեր մշակույթը ամենալավն է, մեր բժշկությունը ամենալավն է, մենք ամենալավ ազգն ենք, սաղ աշխարհը քանդվում է, սովետը չի քանդվում, այն էլ պարզվեց սովետն է քանդվում, աշխարհն իր տեղում է։ Ուզում ասեմ, այս էֆորիայի մեջ են եղել ժողովուրդը, որ միշտ իմացել իրանց եւ երբ որ եղավ 1988 թվականի երկրաշարժը, Արին ջան, պարզվեց, որ մենք արյան դայալեզ, անգլերեն դիալեզ հայերենով չունենք։ Չունի այդ մեխանիկան սովետը, կանադայի բժիշկներն են դա եկել, մեր հայերի համար ուրեմն արել։ Այսինքն պարզվեց սովետը այնքան էլ էլի սովետի բժշկությունը ամենալավը չէր ու այսօր էլ չի, այսօր էլ աշխարհում առաջատար երկրներ են Գերմանիան, Իսրայելը, ոչ պետություն չէր, այսօր աշխարհն առաջատար է բժշկության մեջ, զենքի արտադրության մեջ, Ամերիկան եւ այլն, էս էլ ուղղակի կողքից ինֆորմացիոն բրդով, քեզ հնարավորություն տամ խոսած կներես։ Չէ, բայց բան մի հատ ազգ, որ այդ 100 տարվա մեջ թերասպանություն, սովետի միություն, հետո երկրաշարժ եկավ, անկախություն եկավ, հետո պատերազմ, կոռուպցիա, ժամանակ կտեւ այդ ազգի համար փոխվի, որտեղ այդ ազգը ժամանակ չի ունեցել ինքը իրան կառուցի, կամ ասում եմ, այս նոր սերունդը, որ հիմա կա Հայաստանում ջահելները, պիտի բոլորը իրանց ուշ տան օգնեն, իրանց չասեն մի արեք, չի ելնի, կելնի, որտեղ ուրիշ երկիներ իրանց քայլերը վերցրել են։ Այն ժամանակ Հայաստանն էլ կարող է, բայց ամեն անգամ երբ ասում եմ, ես կարողանամ մի բան արգել եմ հայկական բարի բան, ինչա լեզուի մեջ, այդ բարը չէ, որտեղ հայերից մեջ չէ, կամ ամոթա, կամ մի արա, բայց երբ դու այդ մարդուն ասում ես չէ, մի արա ուրիշը կանի, թող երիտասարդները իրանց քայլերը վերցնեն, թող զարգանան, իրանք էլ լավ հասկանում են, աշխարհը փոխվել է, թող իրանց քայլերը վերցնեն, մեծ տանկ տարիքով են, պիտի հիմա ասեն, օքեյ, ձեր հերթն է հիմա, առաջ գնացեք, դուք մեր սխալները մի արեք, եւ մարդինքի պիտի իր սխալները ընդունի, եւ ասի նոր սերունդին, ասեք այդ սխալները դուք մի արեք, մենք մեր արած արել ենք, հիմա չենք կարող փոխենք էդի, որտեղ ռեսուլտատը կլինի, այդտեղ Հայաստանը հիմա կա 30 տարի, բան, չէ, մինչև 2018, ամեն ինչ քանդվել է, մի բան չէր մնացել, մի բան չկար, մի հատ ճանապարհ չկար, ով որ ասի չէ, լավա, չգիտեմ այդ մարդը ոնց է իր կյանքը նայում, բայց չես կարող երկիրը տենցի կառուցել, չի ելնի, մենք բոլոր հայերը պիտի հասկանան, մի հատ հարց հարցնի, ինչի այդքան հայկը որ ուզում է երկիրից դուրս գա, ինչի, ամեն մեկը պիտի ինքնից հարցնի այդ հարցը, ինչի ես գնացի երկիրից դուրս, միշտ մեկին ասի
Հետո Իմ ասել տարբերակում դա կոռուպցիաներ անարդարությունը եւ ապագայի բացակայությունը, որտեղ գիտես ինչ, այսպեսի մի հոգեբանություն կար իմ ժամանակ եւ ես եմ եղել զոհը իմ բիզնեսի առումով եւ իմ համաստանի առումով ես շատ անարդարություններ եմ տեսել, բազմիցս մի քանի անգամ դրանց մասին ասել եմ։ Ես հասկացել եմ, որ չես կարող դու գոյատևել մի երկրում, որտեղ արդարությունը ուժեղի կողմն է։ Այսինքն էլի դատական համակարգը, էլի իրավական համակարգն ա եղել պատճառը, որ ես թողել եմ ոչ թե տնտեսական ճգնաժամը, ոչ թե կրթական վիճակը, ոչ թե ասենք իմ համար բազում լավ հեռանկարներ էի ուզում եւ այլն, այլ արդարության բացակայությունը։ Իմ տարբերակում դա ա եղել։ Արին ջան, ես ինքս Հայաստանից եմ, Երևանից եմ դուրս եկել։ Ես կարծում եմ, որ շատերն են դրա համար դուրս եկել։ Շատ մարդիկ զոհ են եղել, իրանց հալալ քրտինքով ստեղծել են բիզնեսներ, եկել վեկալել են, մարդկանց գլխին սարքել են, նստացրել են ուրեմն բանտեր, որովհետև ինքը համարձակություն ունեցել արտահայտվի ու սխալները մատնանշի եւ այլն։ Եվ շատ ա եղել, հիմնականում արդարության ոլորտի կոռուպցիան ա հանգեցրել այս տեսակ արտագաղթին։ Ես քեզ որպես հայաստանցի ասեմ։ Այո։ Արին ջան, մի հարց այնտեղ շոշափեցիր, որ ես դրա մասին էլ կուզենամ մի քիչ խոսանք, էլի։ Օրինակ Ամերիկայում ես շատ համեմատականներ եմ տալի հայկական ընտանիքների եւ ամերիկացիների միջեւ, հա, այն ամերիկացին դե մի քանի ազգերից են, բայց ասենք հիմնականում այդ ժողովուրդները, հա, իրար հետ ոնց են։ Բայց մենք սենց ենք մտածում հայերը։ Տունս պալատ սարքեմ, ամենալավ ավտոմեքենան քշեմ, ամենալավ բրենդը հագնեմ, ջանդամ թե ուտելիքս էլ մի քիչ պակաս կլինի, կամ տեղեր չեմ կարա այդհամ ճանապարհորդեմ, կամ էլ ինչ-որ մեկին ինչ-որ մի բան չեմ անի, կարևորը տունս, ավտոս մեկ էլ հագուստս լինի, ասենք հիմնականում ցուցամոլություն է։ Իսկ ամերիկացիք, ես հաճախորդներ եմ ունեցել, միլիոնատեր են եղել, ամեն մեկը մի 100-ա տուն ու շենք ու չգիտեմ ինչեր ա ունեցել, մոլ ա ունեցել, եսի միջեր ա ունեցել, ու իրանք ասենք թե մետրոյով են եկել, ավտո ունեցել են, սովորական ավտո են ունեցել, սովորական բրենդի, հիմնականում ճանապարհորդել են մետրոյով հեռու տեղեր հանգիստ լինեն ու ընթացքում գիրք կարդան։ Իսկ մենք չենք սիրում, չէ՞, կարդալ, մեր ազգը մի քիչ կարդալու հետ չունի, հատկապես աստվածաշունչ կարդալու հետ, բա մեզ էտի չի սազում, էլի, սենց։ Բայց ամերիկացիք նույնիսկ միլիոնատերները ասում են մետրոյով գնամ, որ ընթացքում կարդամ, գիրք ժամանակ ունեմ, գիրք կարդամ, երկար ճանապարհ եմ եթալու։ Ու հագնում են ոչ բրենդային, երբեք այդ մարդուն տեսնես։ Չես ասի, որ նա ասենք միլիոնատեր է։ Իդեպ ասեմ Քրքորյանն էլ այդպեսին եղել, մեր հայ ազգի միլիոնատերը, ինքը իր MGM-ի բուֆետում կնստեր հաց կուտեր եւ ոչ մեկ չէր իմանա, որ Լաս Վեգասի կեսը այդ մարդուն է պատկանում, որտեղ նա ստե մեծացած էր, մենթալիտետը Քրքորյանի այսպեսին էր, ու դրա համար էլ ինքը նաեւ տվող էր, ինքը իր ամբողջ այդ միլիոնները, որ իր վրա չստացել ցուցամոլության համար, ինքը ներդրումներ էր անում ու տալիս էր, հայերին էր տալի, տարբեր տեղեր էր տալի, տարբեր ուրեմն բան, ամերիկացին էլ ա տենց, ինքը չի հագնի, իր տունը մտե սովորական տունը, սովորական չէ, ոչ բոլոր մասնախոսին, խոսքը սելեբրիտիների մասին չի խոսքը, բայց շատ հարուստներ կան, որ համեստ են ապրում, հանգիստ են ապրում, եկի տենում ես մահացավ, մի քանի միլիոն էս մի եկեղեցուն գնաց, մի քանի միլիոն էս մի գրադարանին գնաց, ուսեն զարմանում ես, Շվեդիայում էլ այդպիսին։ Շվեդիայում մենք նորմալ հասարակ մարդիկ ենք, ես երկաթուղիով եմ էթում, բա, հիմա կովիդոյի ժամանակ չեմ էթում ազգային ժողովրդի։ Մի րոպե մի հատ էսի հասկանանք։ Պարլամենտի падգամավորը երկաթուղիով է գնում աշխատանքի Շվեդիայում։ Կամ ոտով, կամ էցանիվով։ Սրա մասին է խոսքը։ Իմ ավտոն 7 տարվա հին մեքենա է, եւ մատ փոքր տուն եմ ապրում, բայց Շվեդիան է սենցի է, որ բոլորը է սենցի, համ է նորմալ, իշքան սիրոն ավտո մի օքի քշի ծուր կնայեն։ Կասեն փողը որտից ես բերել, կամ ինչ համար ես եկել ցույց տալ։ Կամ ինչ ես ցույց տալի։ Այո, բայց դա սկանդինավիական բանն է, մենտալիտետն է, բայց նաեւ ամերիկյանն էլ է այդ ձև։ Բայց ասենք հիմա էդ իմ ուզում ասեմ, ես չեմ էլ սիրում ասեմ ես լավ եմ եկե վատա։ Ինչի համար մարդիկ կամ կարող այդպես մտածում, որտեղ չեն ունեցել։ Մի մարդ որ չի ունեցել, մի հատ երկիրի մեջ մեծացել է, որ չեն ունեցել, մի անգամից կարողանա չափից դուրս կելնի։ Դա համար ասում եմ նոր սերունդը, այդ սերունդի երեխեքը ուրիշ ձևի են մտածում։ Հիմա ասենք ընկերներ ունեմ, որ իր պապայի համար շատ կարևոր է մեծ ավտո քշել, հա։ Բայց իմ ընկերը ինքն էլ նորմալ
հասարակ 8 տարվա մեքենա քշում, իր papan ասում է, արի ավտոդ փոխին, ասում է, չէ papa ջան, ես հիմա մեր հերիք է։ Որտեվ նոր սերունդը ուրիշ բաներ է կարևոր իր համար, որտեվ դու իր papaից հետ խոսում եք, լսում եք ոնց էր Հայաստանում մեծացել, հետո գնացին Ռուսաստան, Ռուսաստանից եկան Շվեդիա, կարող ես ջոկես, որ բան է, ինչ է, պակասություն են զգացել, հիմա կարող են, թո հիմա լավ է առնենք։ Էդ էլ եմ ասում Հայաստանում, երբ որ ես նոր սերունդին բան, տանք որ կրտված են առաջ են ուզում գնալ, իրանց համար կարևոր չի, ինչ ավտո ես քշում, ամենակարևոր հարցը է, ինչ ես պատասխանում, ինչ մագիստրութ, ինչ դիպլոմա ունես, այդ իրանց համար կարևոր է, այդ ինտելեկտուալ բան է, էդի ժամանակ կտևի փոխելը, դա համար Հայաստանում կարևոր է, որ այդ կոռուպցիան fight against corruption դուրս կա եւ ժողովուրդ իրար վստահեն եւ ժողովուրդն իմանան ես հիմա այդքան 10 ժամ սասում խանութում աշխատեմ բոլորը կհոգնած են մեղտ է գալիս երբ դու ես չես ուզում այդ կնգան նեղացնես որ դա աշխատում է ուզում ես մենա ասես գնա տուն քնի հանգստացի դու անկուն ես Ուզում եմ այդ կինը կամ մարդը որ աշխատում է ինքը իմանա որ ինքը կարող է իր աշխատավարձի վրա ապրի ինքը կարող է իր ամիսվա ծախսերը տա եւ իր երեխան ուզենա այդ համալսարան ինքը հանգիստ ամեն գիշեր քնի եւ քնի արաբոտ քնի ելնի իմանա որ ես իմ երեխու ապագայի համար կարող եմ այդ աշխատեմ եւ իր ծախսերը տամ այդ է ամենակարևոր բանը բայց էդի ժամանակ կտևի Գիտես ինչ մենթալիտետը հոգե բանը ոնց ասեմ մտածելակերպ պիտի փոխվի Արին ջան ինչի համար ես այս օրինակը բերեցի որովհետև մենք սենց մեր papaները մամաները իրանց ամբողջ կյանքը դնում են ասում են տունը կառուցեմ մի հատ էս աղջկաս ավտո առնեմ մի հատ էս տղուս ավտո առնեմ տուն առնեմ տղես տուն ունենա եւ այլն մեկ էլ հոп հասնում են 65 տարեկան Infact, insult, առողջություն չունեն, ամբողջ առողջություն դեցին, մեկ էլ սկսում են ողբան երեխեք ասում են լավ չէր տուն չունենայի, բայց այսօր ծնող ունենայի, այսօր papa ունենայի, այսօր մամա ունենայի։ Մենք չենք հասկանում կյանքի արժեքների դասավորվածությունը, ամերիկացիքի համար ամենակարևոր տեղում ընտանեկան հիշողություններն է։ Իրանք փողը կծախսեն, լավ դրսերում, ռեստորաններում հաց կուտեն, ընտանիքով լավ ժամանակ անցկացնելու վրա եւ ճանապարհորդության վրա։ Ի որտեղ իրանք համար կարևոր է այդ memory-ներն է, հա, այդ հիշողությունները, այդ նկարները, այդ հետաքրքիր զվարճալի պատմությունները, որ իրանք կնստեն իրար հետ ու կսկսեն պատմել։ Ես եղել եմ ամերիկյան միջավայրում եւ շատ եմ զարմացել այդ փաստի վրա, թե իրանք ընտանիքով ոնց են հավաքվում, սկսում իրանք անցյալը հիշել memory-ները, զվարճալի պատմությունները ծիծաղել նորից այդ ամեն ինչի վրա իրանց համար կարևորը դա է տունը մեքենան բրենդերը կարևոր չի կարևորը հիշողությունն է դրա համար երկար են ապրում դրա համար ավելի առողջ են իսկ մեր մամաներ papaներ տատիկները տանջված ճմրթված կնճիռներով որովհետև սաղ կյանքը դնում են որ մի հատ երեխուս մի հատ էսի մի հատ այն երեխուս էլ չեն թողում այդ երեխան ասի մի րոպե Ես ունեմ ընտրություն աղբեր ջան, կավա ես չեմ ուզում մեծ 3 հարկանի տուն, ուզում եմ նա փոքրիկ կվարձիրա, թողեք ես իմ ուսումով, իմ կրթությունով ինքս այդ բնակարանը առնեմ, ինքս տեղ ունենամ աճելու որպես անձ, որպես առաջնորդ, որպես լիդեր, այդ մեր այդ Թում աճելի մեր ծնողական այդ բանը չէ, բաբա ես չանեմ ով անի իմ երեխու համար։ Էդի մենք պետք է փոխենք մեր հասարակության մեջից, որպեսզի իրանք առողջ լինեն, երիտասարդներ տեղ ունենան աճման, իրանք իրանց ձևով հասնեն իրանք ուզածին։ Եվ այդ անկապ այդ ցուցամոլությունը պիտի դուրս գա։ Մեղք ենք մենք ժողովրդի համար պիտի ամենակարևոր այդ լավ հիշողությունները լինի, որտեղ մենք այս աշխարհից ուրիշ բան չենք տանում դեպի խոր ծերություն, ես չեմ ասում դեպի հավիտենականություն։ Խոր ծերություն մենակ հիշողություններն ենք տանում։ Եվ եթե մարդը 24 ժամ աշխատում է, խաբար չի իր երեխուց, խաբար չի իր ծնողից, Ինչ հիշողություն ինքը պիտի ձևավորի։ Ասենք հասավ խործերություն նստեց իր 5 հարկանի պալատի մեջ, իր մերսեդեսների քանակը կանգնած, իր երեխեքը բոլորն են աստները, ավտոները, բայց չկա հիշողություն։ Ումա պետք է ամենը։
Այս մեր հասարակությունը պիտի փոխի այդ մտածելակերպը։ Ես կարծում եմ, որ մենք պիտի տարբեր ձևով սփյուռքը, քանի որ ինքը ապրում է այդ միջավայրում, գիտի ինչպիսի հրաշալի բան է, ուղղակի հիշողություններ վերցնելը կամ ինչքան երկար են ապրում, առողջ են ապրում մարդիկ, սեմինարներ պիտի կազմակերպի այդ թեմաներով, օրինակներով պիտի դա ցույց տա, որպեսզի մենք փոխվենք Արին ջան։ Ես քո հետ լրիվ համաձայն եմ այս կարծիքի հետ, որ դու ասացիր, մենք պիտի այսպես փոխվենք որպես հասարակություն։ Շնորհակալություն, վերջի մասի ես շատ խոսացի, կներես ինձ Արին ջան, ուղղակի թեմաներից հետաքրքիր թեմաներ տվեցիր, ես այդ հետաքրքիր թեման, որ տալիս են, ես մի անգամից ուզում եմ ասեմ, որովհետև ես այս թեմաներով շատ եմ խոսում, սա ինձ հոգեհարազատ թեմա էր։ Եվ վերջին հարցը, մի հատ էլ ասեմ, նոր հրաժեշտ տանք, հա, այս քաղաքականության մեջ, որ տեսնում ես Հայաստանի ընդդիմություն, իշխանություն, այս հակամարտությունը, որպես քաղաքական գործիչ, ինչ տպավորություն է քո վրա թողում դա եւ արդյոք դա հղի է հետևանքներով, վտանգավոր հետևանքներով։ Անգլերենով կարճ թարգմանես, որ ես լավ հասկանամ։ When you see this opposition against the government, this fights going on, this rejection of each other, is it like full of danger? How you feel about it as a politician looking from outside? Շատ հեշտ է, նախկիններ ուզում են հետ կան, նորից իշխանությունը վերցնեն, իրանց որտեղ գիտեն, որ Հայաստանը շարունակի այս պարլամենտով ելնի, այդ կոռուպցիայի հարցը օրենքները կփոխեն, խնդիրը դա որ չկարողացան օրենքները ժամանակին փոխեն, իմանում են, որ այդ գողությունները որ արել են, իրանց ձեռից կհանեն, որտե 17 հատ կուսակցություն մի օրվա մեջ դուրս եկավ։ Ես Շվեդիայում եմ ապրում, 8 հատ կուսակցություն ունենք մեր խորհրդարանում, 9 կուսակցությունը 120 տարի եղել ենք մենք։ Հայաստանում մի անգամից մի հոգի կուսակցություն է բացում։ Տեսնում ես, այս մարդը բիզնեսման է։ Քաղաքական հարցերից ոչ մի գլուխ չի անում։ Ես չեմ ուզում խառնեմ էնի լավ է, էնի վատ է։ Ոտ էդի ցույց, էս էլ պիտի ճիշտ ասեմ, էս Ռուսաստանի խաղերն է։ Հայի խնդիրը էդ է, որ իրավեստությունը դառնա Ռուսաստանի վրա։ Նայած հիմա 2018-ին հայերը իրանց քայլերը վերցան։ Հիմա նայ Ռուսաստան ինչ է ելնում։ Ժողովուրդը իրանք էլ հոգնել են կոռուպցիայից։ Ժողովուրդը ուզում են հանգիստ ապրեն, իրաց իրավունքները ունենան։ Հիմա ես ասում եմ, ուզում են Հայաստանի քաղաքացիները իշխանություն նորից այդան ընտրություն, պիտի ճիշտ ձևի այդան ընտրություն օրենքով եւ ժողովուրդը իմանան այդան իրաց ձայները տան, իրաց նոր խորհրդարանը որոշեն։ Հետո ուզում են հիմա ասենք ժողովուրդը ինձ չեն ուզում ես նստեմ բանում պարլամենտում, օքեյ գնացենք ընտրություն, ամեն մարդիկ իմանում են իրանց ձայնը, իրանց ձայնն է, ոչ ոք փող չի տվել կամ իրանց անունը կամ չեմ կուսակցություն չեմ փող իրանց ձայնի վրա վստահ են եւ այդտենց առաջ է տա, որտեղ չի ելնի մանկամից հիմա երկիրը քանդում են։ Պատերազմը վերջացել է։ Եվ նորից չընտրվել պարլամենտում պազոր չի, ասենք էդի վարքաբեկություն չի, օքեյ է, որ մի քաղաքական գործիչ գա չկարողանա մի բան անի, ինքն էլ ասի, գիտեք, ես չկարողացա այս հարցի լուծումը տալ, ես գնացի, ոչ թե դարձնի կյանքի փեշակ, ու ասի, որ էդի վարքաբեկումը, եթե հանկարծ ես չանցնեմ, ամեն գնով պիտի անցնեմ պարլամենտ, ես դա էլ չեմ ընդունում, ամեն մեկը պիտի նայ ինքը ինչ կարա անի, էդի անի։ Հայաստանն էլ ոնց եմ ասում, երիտասարդ դեմոկրատիա, 2 տարի է եղել։ Հիմա ես շվեդական ձևով եմ մտածում, որտեղ էստի 200 տարի կամանց պատերազմ չենք ունեցել, դեմոկրատիան ստեղծվել է, էլ, բայց հիմա խնդիրը էդ է, ամենամեծ վտանգը էդ է, մարդ էմոցիոնալ է, որտեղ հիմա պատերազմը վերջացել է, խաղաղություն է, հիմա մեկ քանի հարցեր պիտի լուծվի, բայց դեռ ուրիշ խնդիրներ կա։ Ժողովուրդ պիտի կովիդը կա, ժողովուրդը պիտի իմանան, որ մի հոգի հիվանդացավ, հիվանդանոցները աշխատում են, իրաց երեխեքին պիտի ուղարկեն հիվանդանոց, ինչ պրոգրամներ պիտի ելնի, որտեղ էս 10,000 հատ երիտասարդ տղերք, որ ոչ թեւ ունեն, ոտ չունեն կամ հոգեկան խնդիրներ ունեն, ժողովուրդը փոխարեն էթա իրանց օգնեն, էթում են աթորի կռիվ են անում։ Այդ աթորի կռիվը գգա, այդ խնդիրը գգա, այդ հարցը ելում է լուծել, ընտրություն ու այդպիսի բան։ Բայց ով է մտածում այդ տղերքը, որ հիվանդանոցում 2 հատ ոտ չունեն կամ 2 հատ ձեռք չունեն։
Ով է իրանցից մտածում։ Իրանց անունը օգտագործում են, որ ուրիշ խնդրի համար։ Տանք որ հիմա խաղում են հիմա։ Ու ես ասում եմ Հայաստանի քաղաքացիները, ես ինքս քաղաքացի չեմ, կարող եմ մի օր լինեմ։ Այն որ քաղաքացի է, ինքը իրավունք ունի, իր իրավունքները եւ Հայաստանի քաղաքացիները պիտի որոշեն, բայց այդքան ընտրություն պիտի ժողովրդի կողմից լինի։ Չի ելնի, որտեղ ժողովուրդը հիմա օգտագործում է 2018-ի քայլը, որտեղ այն ժամանակ Հայաստան դեմոկրատիկ չէր։ Հայաստանի խորհրդարանը հիմա դեմոկրատականն է, տարբերություն ունի։ Ուզում են փոփոխություն լինի, պիտի մի հատ ընտրություն լինի, որ բոլորը վստահում են լավ ստանդարտով եւ այդ կողմից։ Ճիշտ ասած, կներեք հիմա ես այս թեման բացում եմ։ Ով որ ելներ վարչապետ, ես հիմա ոչ մի կողմ չեմ ուզում անուն բան ասեմ, սեպտեմբեր 26-ին գար, ասել, այս հողը հետ ենք տալիս։ Բոլորը կասին չէ։ Հիմա պատերազմը վերջացել է, բոլորը ասում են ինչի չեկան։ Այս է խնդրեմը, որտեղ հիմա ոնց պիտի հարցերը լուծի, Հայաստան լիքը խնդիրներ ունի, էկոնոմիկ խնդիր ունի, պատերազմից առաջ էլ խնդիր ունի, ոնց երկիրը զարգանա, ոնց երիտասարդները երկրից դուրս չգան, ոնց մենա Երևանում բան ամեն ներդրումները չանեն, ներդրում արել չեմ Ղապան, Ապարան, չեմանոմ Մեղրի, Գյումրի, Վանաձոր, ժողովուրդը այնտեղ են ապրում։ Ես ուրիշ բանով եմ մտածում։ Ես նայում եմ Հայաստան որտեղ կարող է 5, 10, 15, 20 տարվա մեջ։ Այդ կոռուպցիան անցնին, որ ժողովուրդ կանան հանգիստ կյանք ապրեն։ Այդ է կարևորը, որ օրենքով առաջ մարտեթա։ Եվ ես ասում եմ պիտի Հայաստանը շարունակի իր դեմոկրատական բանով։ Հայերի խնդիրը է դա, հիմա ես շատ խոսեմ, էմոցիոնալ ենք են։ Կարծիքի մի վարքանով փոխում են։ Չի ելնի այդտեղի։ Պիտի բան։ Սարը դատենք, այո, էմոցիոնալ չդատենք, այո։ Բայց ասում եմ, որ պիտի դեմոկրատական բանով առաջ տանք Հայաստանը։ Ուրիշ ճանապարհ չկա։ Դժվար կլինի, ցավ կլինի, բայց ես ճիշտ ասած կուզենայի մարդ չմոռանա, տանկով վիրավորվել են, որտեղ հազարատներով տղեր կան, որ անպայման նորմալ կյանք չեն ապրի։ Հիմա մի քանի ամիս է անցել։ Այս տղերքը կարող է իրանց ընկերներին տեսնեն, որ իրանց հարսանիքին կանչեն, չեն կարող ապարեն, կամ իրանք ուզում են ամուսնանան, կարող է մի օքի չուզենա իրանց, կամ ոնց են ուզում իրանց ամիսվա ծախսերը տան, որտեղ մի օր գա ծնողներ չունեն, որ իրանց պահեն, կարող քուր ախպեր չունեն, երեխեր կան, որ կարող է որ առանց պապան մեծանում, այս խնդիրները կա։ Շուտ ամենը բոլորը մոռանում են, հետո ասում են ստան պիտի մեղադրենք։ Մի հատ խնդիր կա, որտեղ բան հայկական կուլտուրայի մեջ մի օրվա մեջ մեկին հերոս են սարքում։ Երբ մի սխալ այդ մարդը արավ, մի անգամից կործանում են, այո։ Կներեք, ես գնացել եմ խորհրդարան, ես իմ գործ արել եմ, ժողովուրդը ինձ ասում են հերոս, ասում եմ չէ, ես հերոս չեմ, ես իմ քաղաքական, իմ պարտականությունով, ես իմ հարցերը, իմ քայլերը վերցրել եմ։ Ինձ մի ասեք հերոս, որտեղ ես իմ պարտականությունն եմ արել, որտեղ ես այդ նորմալ տղեն եմ, որ միան իր մամայի հետ մեծացել, առանց հայր, մենք դժվարություն ունենք այստեղ մեծացել, փող չենք ունեցել, բայց ճաշ ունեցել ենք, դժվար քայլեր են վերցրել եւ առաջ եմ գնացել։ Ես այդ նորմալ հասարակ տղան եմ։ Չեմ ուզում ինձ ուրիշ աշխով նայեն, որտեղ power is corruption։ Այդ մարդ չմոռանա։ Ժողովուրդ հույս են դնում քո վրա։ Ես ասում եմ հույս մի դրեք իմ վրա։ Հույսը դրեք Աստծո վրա։ Դրեք տա համար Սուրբ Գիրքի վրա դրեք։ Հույս մի դրեք ուրիշ վրա։ Ձեր ամենամեծ հույսը պիտի ինքներդ ձեր վրա դնեք։ Այո։ Այդ ամենակարևոր բանը։ Եվ կարծում եմ Հայաստանում նորից էդ ասեմ, պիտի դեմոկրատական քայլով առաջ էթալ, իշքանը դժվար է լինի, ամեն անգամ էմոցիոնալ է լինում, այդ էմոցիոնալը անում է դու սխալ քայլ ես վերցնում։ Մարդիկ չմոռանան Հայաստան ոնց է եղել 2018-ից առաջ։ Հետո մարդը ինչ կարծիք ուզում է թու ունենա, դեմոկրատիկ բան է, կարծիք է, որ
Սիրում ես վարչապետին, չես սիրում, ուզում ես փոխել, դեմոկրատին էդ է, դու քո իրավունքը էդ է, որ դու քո կարծիքը ունենաս, առանց մի օքի փետը խփի գլխիդ։ Այո։ Այդտենց առաջ գնացեք, ուզում մարդիկ ուզում են փոփոխություն անել, ճիշտ ձևի անեն։ Արտահերթ ընտրություններ արեք, փոխեք, եթե նախագահին չեք սիրում, այո, բայց այսօր ընդդիմանում են։ Ես օրենքով մարդ եմ, ես սիրում եմ, մի օքի բան, բայց կարող է հեշտ է իմ համար, որտեղ ճիշտ է անում, մենք տենում ենք ախր ինչպես է որ օրենքը գործում է, ինչքան շատ հարցեր են լուծումներ ստանում, ես քո հետ համաձայն եմ Արին ջան, շնորհակալություն ձեզ, քեզ, մենք պայմանավորվել ենք դուով խոսել, շնորհակալություն քեզ, որ եկար, ընդունեցիր հրավերը, եկար կիսվեցիր քո մտքերով, մենք տեսանք մի ու թարմ տեսակետ այս ամեն ինչի մասին, հույսով եմ մի օր հանդիպենք։ Անպայման, երբ որ Ամերիկա գա կամ Եվրոպա մենք կհանդիպենք, կամ էլ երկուսս միասին Հայաստանում։ Մշակենք, Արին ջան, շնորհակալություն քեզ, շատ հետաքրքիր զրույցի համար։ Իմ սիրելի դիտորդներ, շնորհակալություն նաև ձեզ, որ այս ուժամին մեզ հետ էիք։ Շնորհակալություն, որ կիսվում եք այս վիդեոն, կիսվեք անպայման, որ բոլորը տեսնեն մեր հայազգի, ուրեմն շվեդական պարլամենտի դեպուտատին, որ հասարակ տղա է, հասարակ անձ է, շատ հասարակ կյանքով ապրող, միգուցե ինչ-որ մեկի համար նա օրինակ կծառայի եւ միգուցե ինչ-որ մեկը կփոխի իր մեջ ինչ-որ մի բան նրա մտքերից, նրա պարզ ու հասարակ մտքերից։ Եվ շնորհակալություն ձեր բոլորի կոմենտների համար, շատերը չեմ կարողացել կարդամ, հարցեր կլինեն, երևի Արինը հետո կնայի ինքը կպատասխանի կամ ես կուղարկեմ իրան թագ կանեմ ինքը կգա կպատասխանի, իսկ ձեզ բարի գիշեր եմ մաղթում եւ բարի լույս եմ մաղթում Սփյուռքին։ Քեզ էլ Արին ջան, բարի գիշեր եմ մաղթում։ Հաջողություն ձեզ։